Նյումեք հրատարակչության ու գալաքսի ընկերությունների խմբի ստեղծագործական համագործակցությունը սկսվեց 2020-ին։ Պատերազմները, կորուստներն ու հոգսերը կլանել են մեզ։ Օրն ապրելով չենք էլ նկատում, որ ինչ-որ տեղ հեռվում կերտվում է մեր ապագան։ Ապագա, որը կարող է ամենևին էլ մեր երազածը չլինել։ 21-րդ դարի ամենազդեցի գիտնականներից մեկի Յուվալ Նոյ Հարարի եռահատոր բեսելերների առաջին գիրքը Սափիենս մարդկության համառոտ պատմություն աշխատությունն է։ Հայտնի տեսաբան, մարդաբան, համաշխարհային առաջնորդների սիրելի հեղինակին Նյումեգը 2020-ի հունիսին ընթերցողին ներկայացրեց Գալաքսի ընկերությունների խմբի հետ գործընկերությամբ։ Որպես գործարար, որը երազում է տեսնել Հայաստանի ինովացիայի գլոբալ քարտեզի վրա, անձնապես ինձ ու մեր թիմի համար այս գործընկերությունն ու երկրագրության թարգմանությունը մի քանի նպատակ ունի. Նախ դառնալ համաշխարհային օրակարգի եւ գլոբալ երկխոսության մաս, ներգրավել ապագային վերաբերող քննարկումներին։ Երկրորդ, համաշխարհային կարևորության ամենաթարմ եւ ամենավորակյալ գրականությունը ներկայացնել հայերեն։ Եվ երրորդ, ճանաչելով աշխարհը, ընթերցելով ամենաթարմ գիտահանրամատչելի գրականությունը, վերաիմաստավորել նաեւ մեր երկրի ապագան։ Սափիենսից հետո Նյումեգն ու Գալաքսի ընկերությունների խումբը հրատարակեցին նաև Հարարիի մյուս երկու գրքերը՝ 21-րդ դարի 21 դասերը և Հոմոդեուսը։ Համավարակի պատճառով բոլոր երեք գրքերի շնորհանդեսները տեղի ունեցան Արմենիա հեռուստաընկերության ուղիղ եթերում։ 21-րդ դարի 21 դասեր ընթերցողի սեղանին հայտնվեց 2020-ի սեպտեմբերին։ Յուվալ Նոյ Հարարին ներկայացնում է հենց այս պահին բոլորին հուզող գլխավոր հարցերը և ստիպում մտածել, թե ինֆորմացիոն աղմուկով և անորոշությամբ լի այս աշխարհում որն է մեր առաքելությունը։ Երագրության երրորդ մասը Հոմոդեուսը գրախանութներում հայտնվեց արդեն 2020-ի դեկտեմբերին և ունեցավ ռեկորդային վաճառք, տպականակը սպառվեց արդեն մինչև ամանոր։ Հարարիի գրքերը ընթերցում մեջբերում ու քննարկում են համաշխարհային առաջնորդներն ու գիտնականները, դրանք թարգմանվել են ավելի քան 50 լեզուներով։ Նյումեգ Գալաքսի գործակցության շնորհիվ Յուվալ Նոյ Հարարիի մարդաբանական, տեխնոլոգիական ու մարդկության ապագայի մասին գրքերը հասան նաև հայ ընթերցողին ու գիտական շրջանակներին։ Համաշխարհային գիտահանրամատչելի միտքը մտավ նաև հայկական օրակարգ։